Սեպտեմբերի 21-ին տեղի ունեցավ Մարիանա Շահինյանի հեղինակած գրքերի շնորհանդեսը։ Դրանք առայժմ երկուսն են՝ Երթվյալը Ջաբրայիլի արծիվը և Արաշնագծի մարտիկը, որոնք նվիրված են 9-րդ պաշտպանական շրջանի 3-րդ հրաձգային գումարտակի անմահացած հերոսներին։ Ի դեպ, Մարիանան աշխատում է պաշտպանության նախարարության զինծառայողների առողջապահական, սոցիալական պաշտպանության և վետերանների հարցերով գլխավոր վարչությունում որպես ավագ փորձագետ։ Ասում է, բավականին բարդ էր աշխատանքից ազատ ժամերին տվյալներ պետք է հավաքագրեր, հանդիպումներ ունենար սպաների, զինվորների հետ։ Դժվար էր սպաների հետ կապի դուրս գալ, բոլորը աշխատանքի մեջ էին, իրանց հոգեկան վիճակը պատերազմից հետո այդքան էլ վարվոք չէր, դժվար էր պատերազմը նորից վերապրեսնել, հիշեցնել, չնայած պատերազմը դեռ նրանց համար կա, գոյություն ունի։ Եվ ահա որոշեց պատմությանը հանձնել Արաշնագծի մարտիկը գիրքը, որը գումարտակի տղաների մասին է, որտեղ ներկայացված են զինվորի հավաքական կերպարը, մինչև արյան վերջին կաթիլը մարտնչելն ու նահատակվելը։ Գրքում ներառված են 38 հերոսների կենսագրական տվյալները, պատերազմում նրանց կատարած սխրանքների հակիրճ բովանդակությունը։ Գրքերը լույս են տեսել Մարիանայի, նրա ընկերների ու մտերիմների միջոցներով և Դավիթ Նազարյանի մոր Այդա Մկրտչյանի նվիրատվության շնորհիվ։ Այս պատերազմում գումարտակի տղաները զինվոր թե սպա լրացրել են միմյանց, նրանցից ոչ մեկը չի լքել մարտական բնագիծը, եղել են սիրելի հրամանատարի կողքին, կռվել մինչև վերջին շունչը, ընկել հերոսաբար, երբեք չվախենալով մահվան աչքերին նայելուց։ Միշտ եղել են Արաշնագծում կռվի ամենաթեժ կետերում, մինչև վերջ հավատարի մնալով իրենց սուրբ երթմանը։ Հաջորդ գիրքը Երթվյալը Ջաբրայիլի արծիվը գիրքն է, որտեղ ներկայացրել է հորաքրոջ որդու փոխգնդապետ Դավիթ Նազարյանի մանկությունը, ծառայության տարիներն ու պատերազմյան օրերին նրա սխրանքները, նրա առաջնորդի կերպարն ու ազնվությունը, 3-րդ հրաձգային գումարտակի հաղթանակի հասնելու կամքի դրսևորումով կերտած մարտական ուղին։ Երբ որ մեզ պատմություններ էին պատմում, հավաքագրում էի պատմությունների, ինձ թվում էր, թե իրանք զուտ մեզ փոփելու համար են այս ամեն ինչը պատմում, ճիշտ է, Դավիթից հավատալի էր, Դավիթի կերպարից, իր այս գումարտակից, բայց հասկանալով, որ այս գումարտակը սպա և զինվոր լրացրել են մեկ-մեկու, այսինքն զինվորները այդ մատղաշ երեխեքը ոչ մի ձև չեն կոտրվել պատերազմի ընթացքում, համախմբված, ու հենց այս համախմբվածությունն է եղել իրանց պատերազմի կարևոր հաջողության գրավականներից մեկը։ Գումարտակը միշտ կրվել է ամենաթեժ ու վտանգավոր բնագծերում, քիչ կորուստներով կատարել իր առջև դրված բոլոր խնդիրները։ Մարիանան խոստանում է, հատորները շարունակական է լինելու։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի տվյալներով 9-րդ պաշտպանական շրջանի 3-րդ հրաձգային գումարտակի կազմում եղել է շուրջ 250 զինծառայող։ Մարիանան որոշել է առաջիկա աշխատանքներում անդրադառնալ բոլորին, նաև վիրավորված պատերազմից ետ վերադարձած զինվորներին ու սպաներին։ Այս գումարտակի արած սխրանքները, այս տղերքի արած սխրանքները պետք է տրվի պատմությանը, որտեղ սա նաև ձոնա բոլորի համար, հետագա սերունդների, թե ինչ են արել այս տղաները, այսինքն այդ թափող երկաթների տակ, այն թեժ բնագծերում այդ գումարտակը անխտիր խնդիր ա կատարել, ու ոչ մի անգամ չի եղել դեպք, որ իրանք ասեն անձնակազմը քիչ ա, հոգնած ենք, զոր ու գիշեր առանց քնելու, թեժ բնագծերում խնդիր են կատարել։ Գումարտակը կրվեց ոչ մի քայլ ետ սկզբունքով։ Անավասարաչափ ուժերի դեմ ծանր մարտերին կարողացավ համառ ու գրագետ դիմակայել թշնամուն։ Անձնակազմ նոր օրի սակավացավ, ընկան, բայց չնահանջեցին, մահ, բայց ոչ տարածքներ։ Սա էր 3-րդ հրաձգային գումարտակի տղաների սկզբունքը։ Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։